Ուրեմն նախ ես կներեք համաձայն չեմ, որ գյուղացուն այդքան էլ չի հետարկրում պարարտանյութը, չի հետարկրում դիզվառելիքը, որտեղ գյուղացին ներկա պահին վերջին 1-2 տարվա ընթացքում 20%-ով ավելացել է վարկառուների տիպը։ Ջրագողություն է կատարվում, ոչ թե ջրի մասնագետների մասին ընդհանրապես խոսնել չի կարող։ Ես համաձայն չեմ նաև, որ կառավարությունում մոտեցում կա ինչ-որ գյուղատնտեսության զարգացման հետ կապված, որովհետև այնտեղ մասնագետ չկա։ Մենք արտահանող երկիր լինելով լոլիկի, կարտոշկայի, մյուսների, պարոն Բերբերյան ավելի տվյալներով ավելի հետաքրքիր կներկայացնի, այսօր մենք դարձել ենք ներմուծող երկիր սխտորին, կարտոշկային եւ այլ եւ այլ։ Ուրեմն տեղի ունենում գյուղացու մոտ ճգնաժամ, հավատի կորուստ։ Գյուղացին, գյուղացու մոտ ամենավտանգավոր երևույթը հավատի կորուստն է։ Հավատ, որը չի տեսնում ապագայի զարգացում, չի տեսնում, որ այդ նույն ջրերը, որ այսօր հեկերը դրել են, չորացնում են, ջուրը գնում թափվում Ադրբեջան, իշխանություններից չկա մեկ ներկայացիչ, որ բարձրաձայնի։ Ասում են, մարդը ներդրում է արել, այդ ջանդամը ներդրում կատարի, եթե գողություն է կատարում, եթե չորացնում է բնությունը, չորացնում է գյուղացին, ինչ ներդրման մասին է խոսքը։ Դաշտերը չորանում է, որտեղ ջուր չկա։ Պոմպակայանների մասին խոսք լինել չի կարող, այսօր այս պարգևա վճարների մասին են խոսում, չես կան հազարավոր դոլարների մասին։ Տեսեք, Թալինի տարածաշրջանում խորհրդային տարիներին կառուցված պոմպակայանները թալանված վիճակում մնացել է։ Արդյոք մի որևիցե պետական պաշտոնյա, մի նախարար, մի պատգամավոր բարձրացրել է այդ խնդիրը, մասնավորապես տեսեք Թալինի տարածաշրջան, մի հատ պոմպակայանների մասին մտածեն գումար ներդնեն, ջուրը բերեն։ Չկա այդ ջուր բերելը, որովհետև ջուրը գալիս Արաքսից, այդ միտումնավոր չեն բերում, որպեսզի ջուրը վաճառեն։ Ես հայտարարում եմ ամենայն պատասխանատվությամբ, այստեղ որևիցե բան չի փոխվել։ Տեսեք, խորհրդային տարիներին դեռևս ավել, ուրեմն քրդերը, եզդիները, թուրքերը, որ ապրում էին մեր տարածաշրջանում, կհաստատեք դուք, որ գյուղացին, ֆերմերը, այնտեղ բոլորը զինված էին։ Այսօր մեր գյուղացին չունի այդ հնարավորությունը։ Սարերը ման ես գալիս դատարկություն, գայլերը ուրեմն հոշոտում են ոչխարը, չկա մեկը, որ կարանա դրա մասին մտածի։ Գյուղացին սահման պայող գյուղացին զենք չկա իր վրա։ Սահման պայող գյուղացին այսօր գյուղի երիտասարդ եկել է քաղաք, քաղաք էժան աշխատուժ է ման գալիս, գյուղացին գյուղն է դատարկվում։ Ես չեմ ասում, ասենք կենտրոնացված Երևան քաղաքի մասին, երեք գալիս էի, Երասխի մոտ բացարձակ դատարկություն է, բացարձակ ամայի դատարկություն։ Ես ինչա կատարում, ուր ենք ասել, ուր ենք ասել, այսօր մարդ ամիսն է, մենք ոչ թե պետք է մտածենք գարնանային աշխատանքների մասին, այլ մենք պետք է մտածենք բերքը ստանալու մասին, մենք ձմռանը սրա մասին պետք է մտածեինք։ Խոսում են Վրաստանում մեքենաներն են միտումնավոր փակում, որ սպիրտը չմտնի գինու գործարաններում, տեխնիկական սպիրտն են բերում, այ կրկնվում է հինը, որևից է բան ես նորից եմ կրկնում, չի փոխվել, այսօր ամենուր գյուղացին գնում է մարսպետարան, գյուղացին գնում է տարբեր տեղը, երեք մարտունու տարածաշրջանում արդեն նույնիսկ խոսակցություններ են գնում, գալիս են ինչ-որ դեղնակտուցներ, հայտարարում այդ խոշոր գյուղերին, 2-3 հազար տնտեսություն ունեցող գյուղերին, ասում են վերամիավորել, Գեղովիտի նման հզոր գյուղը, Աստղաձորի, Վաղաշենի, Լիճկի նման գյուղերին, ասում են այսօր եկեք միավորվենք։ Այդ միավորվելը ինչ արդյունք տվեց, որ այսօր բերում եք նորից միավորվեն, եւ ես երեք էլ արդեն հայտարարել եմ, եւ այսօր էլ այստեղից հայտարարում եմ բոլորին, որ բոյկոտեք, մի թույլ տվեք այդ քաղաքից այդ վայրենիները, որ գալիս են ուղղակի անգրագետ ձևով, մի թույլատրեք, որ գան, քանդեն ձեր տները, վերամիավորման անվան տակ, որ կարողանան հետագայում իշխել, դրանց դեմն առնել, եւ առիթից օգտվելով, քանի որ այսօր արդեն նորից մարզերում, գյուղերում լարվածությունը մտել է այս հանրակրկե կոչվածին, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ուրեմն կոչ եմ անում մեր գյուղացիներին, քանի որ առհամարված են գյուղացին, քանի որ գտնվում է անելանելի վիճակում, բոյկոտեք ուղղակի ընտրությունները, եւ ես այսօր հենց այստեղից հայտարարում եմ, Վայոց ձորը, Սյունիքը, Գեղարքունիքի մարզը, կտեսնեք արդյունքները բոյկոտման։
Ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որովհետև սա ինչ որ գյուղացին տեսնում է, որ այսօր ՍԱՊԾ-ի պետ, վարչապետ կանգնել են, գյուղացուն թրկոտ են անվանում, գյուղացուն կեղտոտ են անվանում, սա արդեն ուղղակի չգիտեմ ինչ ասեմ։ Չգիտեմ ինչ ասեմ, որ այսօր անասնաբույժը ստանում է 60-70 հազար դրամ, նախարարը ստանում է 1.5 միլիոն դրամ, ասում է մենք նախարարին պիտի վարձադրենք, որ նախարարը գյուղացուն վարձադրի։ Ոչինչ, հաջորդ իշխանությունները այս նախարարին մեկա դատելու են, որտեղ ասա անօրինական բան է, օրենքի խախտում է, պարոն Բագրատյանը հատած բացատրեց, որ բոլոր նրանք, ովքեր ստացել են պարգևավճարներ, հաջորդ իշխանությունները իրենց են դատելու։ Գիտեք, հարցը պարգևավճարին չէ, պարգևավճարները թող ամեն ինչն ապօրինի։ Կարելի որ աշխատավարձի չատ այդքան ստանալ ամեն ամիս, այդ ապօրինի բան, այսինքն հստակ է, որ մյուս իշխանությունները իրենց դրա համար են։ Միանշանակ այդպես է լինում։ Տեսեք, ես դարձնելու եմ գումարները։ Տեսեք, որտեղ է ՍԱՊԾ-ը կոչված է։ Ես ընդհանրապես գոյություն չունեմ։ Երբ հարցը բարձրացեցինք այդ վիրուսներից, խոսեցինք բրոցիլոս տեսակից, նոր արդեն ՍԱՊԾ-ն ոտքի ականգնե խոսումա, որ գիտեք, վայ, այսպես ա, վայ, էշի միս են բերում, ձյումիս են բերում, չգիտեմ ինչ են բերում, բրոցիլոսն այդ կան վարակակից չի, ես ինչ եք խոսում, այ տգետներ, ես ինչ եք խոսում, ՍԱՊԾ-ում կան փայլուն մասնագետներ, բայց սա միտումնավոր քաղաքականություն է, միտումնավոր այսօր պարսկական սխտորը, որ բերել են արդեն Սերմացուի անվան տակ են տալիս, ես 3-4 գյուղապետների արդեն խոսել ենք, որ դիմեն պարոն Բերբերյանին կարտոշկայի սերմի համար, արեստական սերմեր են այսօր բերում արդեն լցնում Հայաստանում։ Հատկապես բերողս են կերտ սերմերա ներկրում, բարձր դասիտացին։ Խնդրեմ պարոն Բերբերյան, անդրադարձեք դրան, որ այսօր գյուղացին վաղը չդոպի տեղում։ Բանը հասել է նրան, որ խոսում ես այսօր անասնապահությունից, խոսում ես գյուղատնտեսությունից, այսօր սայթեր են դրել, սրանք մենակ լավ սայթեր հովանավորել կլեն, սայթեր ղեկավարողներ են ծնվել, ամենա այլանդակ ձևի քֆուրներ են տալիս, հայոյանքներ են տալիս, լավ վերջապես ուր ենք հասնում, այս ուրա գնում, ես ինչ ա կատարում, լարեք մի հատ գյուղերը թող գան այդ կառավարության այդ անդամները թող գան, ես նորից եմ կրկնում, ամբողջ ծախսը վերցնում եմ իմ վրա, թող գան մի հատ գնանք մարզերը, թող գան մի հատ տեսնեն վիճակը, մարդիկ նույնիսկ արդեն տներն են վաճառում, ամբողջ տարածաշրջանում, ես տեսեք, ես մեկ ժամանակ հայտարարեցի, ես տեսնում եմ ինչև Արարատը Վայոց ձորից, նայում ենք ամբողջ սարերը դատարկ են, այ բարեկամ, անասնապահությունը չկա, գյուղատնտեսությունը չկա, խաղաղագործությունն են արդեն վերացնում, այսօր եկել են բանի չինական սխտորի մասին են խոսում, բելարուսական կարտոշկայի մասին են խոսում, մենք վարկավորում ենք, տալիս ենք հնարավորություն գյուղացին տեխնիկա վերցնի, այդ բոլորը հեքիաթներ են, բացարձակ ստախոսություն։ Դրա համար ես նորից եմ կրկնում, մեծարգող կառավարության անդամներ, հարգելի վարչապետ, հերիկա ես կան, քանդեք ես երկիր, հերիկա ես գյուղացու հերնանիցեք, ի վերջո համբերության բաժակն արդեն լցվել է, լավ չի կարելի, ասում են գյուղացին չի մշակում, մեր իմ շատ սիրելի Հրանտ Բագրատյանը հայտարարում է, մեր ազգը արդեն աշխատող չի, պարոն Բագրատյան աշխատող է, մեր ազգը արարող է, ես ինչ եք խոսում, պայմաններ տվեք, ես ազգը հրաշքներ կգործի, հերիքայելի թողել եք արդեն բացի թողի վիճակի, թողել եք արդեն այս խեղճ գյուղացուն թողել եք ծանր վիճակի մասին, նորից եմ կրկնում, մանկավարժն ու անասնաբույժը, սա ամենամեծ ոլորտներն է, որ պետք է ուշադրություն դարձնեն, արեք փայլուն անասնաբույժներ ունենք մենք, եւ Մարդունու տարածաշրջանում, եւ Վայոց ձորում, Հայաստանի ամբողջ տարածքում, հլա տեսեք ինչքան գումար են ստանում, 50-60 հազար դրամով, որ անասնաբույժն այսօր գալիս սպասարկի գյուղացուն, հերիքա լավ էլ էլ շուն ու կատուն հերիքա խաղակ, հերիքա դրել եք արդեն սև ու սպիտակներ, քան դուք հարապ եք անում, թացը չորի հետ եք վառում, գետինը մտնեք, ես ինչ ա կատարում, ես դրել եմ, այսօր խոզ ենք պահում, պատկերացրեք, խոզը բերել ենք պահելու, դիմում ենք մարդկանց, ղասաբին ասում ենք, արեք տարեք, ասում 1200 դրամ, հետո ես ինչ եղավ,